Սիրելի հայրենակիցներ, ինչով որ երկու օր առաջ հպարտացավ Նիկոլ Փաշինյանը, իրականում ողբերգություն է եւ ոչ թե հպարտանալով, այլ ամաչելու բան է։ 0.62%-ը վճարում է հարկերի 42.7%։ Դա ցույց է տալիս Հայաստանում հարստության եւ եկամուտների մեծ անդունդը, ազգային հարստության ինչ հսկայական ծավալ կենտրոնացված է ընդամենը բնակչության մի փոքր խմբի ձեռքերում։ Դրանից պետք է վեր կենալ եւ ասել, որ դա սխալ է։ Հետևաբար քաղաքականությունը, չէ, չէ, դե թող խոսամ էլի Արման բան։ Հետևաբար քաղաքականությունը պետք է Եղոյան, մի խանգարեք։ Պետք է միտված, Եղոյան, խոսում ես, ծխել ես գալիս։ Բոլորս էլ հասկանում ենք, որ տեղից ուզում եք ասեք, որ իրենց խմբակցության ձեռքում է կենտրոնացած այդ հարստությունը, հասկացանք։ Շարունակեք, պարոն Խաչատրյան։ Հետևաբար քաղաքականությունը պետք է միտված լինի այդ կենտրոնացումը ցրելուն։ Եվ դրա համար պրոգրեսիվությունը պետք է լինի էական։ Այդ կենտրոնացմանը նպաստեց եկամտային հարկի համահարթեցումը։ Եթե դուք ուզում էիք, որպեսզի հարկային բեռը այն քիչ ստացողի վրա նվազեր, իրա 23-ը սարքեիք 23, 20, ինչի էիք 38-ը սարքում էլի 20։ Դրանով դուք նպաստեցիք այս սարսափելի հարուստների եւ աղքատների միջև այս ավելացմանը։ Նմանապես եւ այստեղ պերճանքը, թանկ գույքը, այո, պետք է ավելի շատ հարկվի։ Այո, եւ ոչ թե որ բերել ենք զոնականություն ենք մտցրել։ Դա նշանակում է, որ ում գույքը ավելի բարձր է, անկախ նրանից, չգիտեմ, ստեղ է գտնում, թե այնտեղ, աշխարհագրական դիրքը չի կարևոր, արժեքն է կարևոր, ավելի մեծ պետք է թանկի հարկվի։ Դա էր Թադևոսի ասածը։ Իսկ բերել ասել ծխում ես, երբ ազգային ժողովի նիստեր են, շատ եմ ծխում, մի ներվայնացեք, մարդիկ չեն ծխի։ Ես տալիս եմ։ Բայց ուրիշ խնդիր է գալիս, աղքատ մարդու վրա ծախսերը շատ, ինֆլյացիան շատ ավելի է ազդեցություն դառնում։ Որովհետև զբոսանավերի գինը, նրանք ովքեր զբոսանավեր են առնում, կարող է էժանացել է, բայց հացը, մակարոնը, կաթը շատ, սիգարետը թող մի կողմ, կաթը եւ մնացած ամեն ինչը շատ ավելի թանկել են։ Եվ սա Պարոն Խաչատրյան, խոշոր ավարտեք։ բիզնեսի շահերը սպասարկելու հերթական դրսևորումը։ Նարեկ Ղարամանյան։ Շնորհակալություն, հարգելի փոխ